Արդեն պատասխանող հարցում եք։ Հարց չունեմ, բայց եթե դուք մի քանի հաստատ հարց պատասխանեք, հնարավորություն կտամ արձագանք։ Նախորդ արձանագիր կորած ստրագրական ապահով վերանայման կառուցապարկը հետազոտված ողոքարկման առնելով ուժեղ բարական անունն է, քանի որ մենք ստացյալ գործունեության ոչ թե դատարանի վերանայման, այլ դատարանի իրավունքի է, մասնավորապես 93-րդ հոդվածի առաջին մասը, վեցյակողման միջոցին վերացումը դիտարկում է որպես դատարանի իրավունք, վարչական դատարան դատավարության ապահովության իրավունք ունի վերացումը վեցյակողման միջոցը, այսինքն սա ոչ թե դատարանի ապահովման վերանայման մեխանիզմ է, այլ դատարանի իրավունք է, ընդ որում դատարանի իրավունքի իրացումն է կամ կարող է իրացնել, հատկապես ինդիվիդուալ անձանգումը, որ ունի IT ապահովման միջնորդություն, միջոցի կիրառելու վերաբերյալ ոչ մի վարձելու պահին, պատասխանը ողնի դիպորտում դեռևս լսված չէ, դրանից հետո նոր միայն ներկայացել է դիպորտումը, ես ինձ պետք է նաև մտածեմ հաճ քայլն է որ գործոնը ոչ թե դատական ապի վերանայման մեխանիզմի այլ զուտ կողմի իրավունքի եւ դատանի իրավունքի դրան համապատասխան կողմի իրավունքի իրացման մեխանիզմն է հաջորդը ինչ հարաբերական ռազմական դրության անվտանգության խնդրին ես ուզում եմ ուշադրություն նվիրել այն հանգամանքի վրա որ մենք գործում ենք պետության ղեկավարի եւ ժողովրդի խաղաղ ծավի պետի բնականոն հարաբերությունների ապահովման առաջացության հետ եւ եթե մենք ասենք անվտանգություն մենք նկատի ունենք հենց սա որ ռազմական դրությունը հենց նոր վերածված պետությունում դեռևս անմիջապես դրանից հետո չեն վերանում անվտանգության ոլորտները այդ պետությունում դեռևս արդեն անվտանգության ապահովման լրացուցիչ քայլեր ձեռնարկելու անհրաժեշտություն առկա է եւ այս առումով եթե նաեւ հաշվի առնենք որ սահմանադրության 153 հոդվածը ինչպիսին ենթակայական եւ ղեկավարման կառուցակարգի երկրից կսկսենք կառուցակարգի տալիս պետության ղեկավարի եւ ինքնաթիռի մշտաբի համակոնֆերենցի ընդհանուր հարաբերությունները իսկ վարչապետ այս համանդրությունը որ պատասխանատու է կառավարության գործունեության արդյունավետության համար անմիջական պատասխանատվությունը դեր կառավարության գործունեության արդյունավետության համար այսպիսի անորոշության արդյունքում հնարավոր չէ իսկապես ապահովել հասարակող ճամի դասարակշռություն մանային շարի եւ համաշխարհային միջե։ Եվ երրորդ փաստարկը կապված հայցորի սուբյեկտիվ իրավունքի պաշտպանության առաջնության հետ մեր փաստարկի հիմքում առաջին փաստարկի ոչ թե կազմակերպման կողմից բացառում որ անհասարակ հայցորի իրավունքների ենթակայ պաշտպանության ակտի իրավաչափության վիճակի տեսանկյունից ոչ մենք ընդունում ենք որ միանշանակ այդ իրավունքը երաշխավորված է ընդհանուր համապատասխան ենթակա չէ ոչ այդ տեսանկյունից չէ այլ տեսանկյունից որ այս դեպքում իրավաչափության վիճակը այլ կառուցակարգ է եւ այլ կառուցակարգ է համանդրական մեխանիզմը որ փորձում է լուծել անելաների իրավիճակները սահմանային նախատեսված։ Եվ մեկ այլ կարևոր հաստատ, որ քանի որ շեշտադրումն արվում է հայտորի սուբյեկտի իրավունքի պաշտպանության վրա, հայցի հիմքում ունված որպես իրավական հիմնավորում հայցի առավելապես վերաբերում է ոչ թե հանրային ծառայության անցնելու իրավունքը, ոչ թե աշխատանքից անօրինական ազատման իրավունքը, այլ հանրապետության նախագահի դիազոնության բացակայությունը։ Այսինքն նկարագրում են 153 հոդվածը, որ մասը հանրապետության նախագահ ունի միայն գշուկների նշանակման իրավասություն եւ չունի ազատման իրավասություն։ Հայցի հիմքում հանրային ծառայություն անցնելու իրավունքի տեսանկյունից եւ աշխատանքային իրավունքի խախտման տեսանկյունից որևէ իրավական հիմնավորում չկա, այլ որ ունենք ըստ այցան նախագահի իրավունքների բացակայության հիմքում իրավարարության բացակայության չէ, բացի չէ։ Սա եւս շատ կարեւոր է։